Արմավի իմարզի Գետաշեն համայնքի դպրոցը աչքի է ընկնում առանձնահատկությամբ նրանով, որ տնօրինության ուսուցիչների աշակերտների կողմից աճեցնում են կանաչ տարածություններ ամբողջ դպրոցի շրջակայքում։ Նրանց կողմից կառուցվել է անգամ հին հայկական ոճով բակը, իսկ դպրոցում սովորող 287 աշակերտների յուրաքանչյուրը ունի իր կողմից տնկված և աճեցված ծիրանի ծառեր։ 12-րդ դասարանն ավարտելուց հետո ծառի հետագա խնամքը աշակերտները հանձնում են առաջին դասարանի համապատասխան աշակերտներին։ Դպրոցի ամբողջ տարածքով տեղադրված են 148 կավենուշներ, որոնցից 44-ը բերված են Արևմտյան Հայաստանից։ Նրանց մեջ հատուկ առանձնանում է 8-րդ դարաշրջանի աղի կարասը, որի վրա սեպագիր արձանագրություն է։ Դպրոցի առօրյան բացի դասաprocessներից լի են նաև դպրոցի խմբակներ հաճախող երեխաների թվականակով։ Գեղանկարչության խմբի սաները, Մհերն ու Դրախտիկը վառ օրինակներ են հանդիսանում իրենց ձեռքի աշխատանքներով։ Մոտ 1.5-2 տարի եմ գալիս, շատ բաներ էինք սովորում էինք, որ ուժ էին դնում, ինչ-որ իրի հետ, մենք նկարում էինք, կամ մեր պատկերացնելով նկարներ էինք նկարում։ Սա այս մեկը դրել են, մենք նկարել ենք ուժը դդմիկի հետ, վերևինը պատկերացնելով ենք նկարել, այստեղ էլ ուժը նորից դրել են խնձորերի հետ, բայց այս մյուսը պատկերացնելով ենք նկարել։ Հիմնականում նատյուրմորտ են նկարում, և մտքում ես ինչ-որ ծակում է, ինչ-որ ես գտնում եմ հաճելի իմ համար, նկարում եմ, այստեղ նկարել եմ ուրախ երջանիկ ընտանիք, և այս վերևում նկարում պարզ երեխաները խաղում են դաշտում։ Դպրոցի հողամասը ներառյալ այգին և բանջարանոցը էկոգլոբ կազմակերպության կողմից սերտիֆիկացված է, ամեն բանջարեղեն և միկ աճեցվում է օրգանիկ գյուղատնտեսական չափանիշներով, իջն էլ օգտագործվում է աշակերտների ճաշացանկի մեջ։ Եվ հենց այս չափանիշներն էին, որ գրավեցին կանաչ առայի հասարակական կազմակերպությանը, կազմակերպած կանաչ շաբաթ ծրագրի շրջանակներում։ Նունե Սարուխանյանը, հանդիսանալով կանաչ առահետ հասարակական կազմակերպության նախագահը և գյուղատնտեսական գիտությունների թեկնածու, որոշեց անձամբ իր աշխատակիցների հետ գալ և ականատեսը լինել այդ ամենի։ Կանաչ առահետ գյուղատնտեսության աջակցության հասարակական կազմակերպությունը սկսել է կանաչ շաբաթ միջոցառումների շարքը, հոկտեմբերի 10-ին տեղ ունեցավ կայուն գյուղատնտեսություն ապագայի երաշխիք խորագրով համաժողովը, հունիսի 11-ին Երևանում գյուղական կյանքի և ավանդույթների փառատոնը, և այսօր ուղևորություն դեպի ֆերմերային տնտեսություններ, որի մեջ ներառեցինք նաև այս դպրոցը, քանի որ հենց հոկտեմբերի 10-ին մեր համաժողովի ընթացքում այս դպրոցի տնօրենը խոսք խնդրեց և ներկայացրեց այս դպրոցը, որը հետաքրեց բոլոր ներկաներին, ներկային Եվրոպայի, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպական մի շարք երկրներից, Ավստրիա, Շվեյցարիա, Հոլանդիա, Ռումինիա, ինչպես նաև Վրաստանի մեր գործընկերները, և նրանք ցանկություն հայտնեցին գալ այստեղ։ Իսկ կոնկրետ կանաչ առահետը իրոք լսել էր այս դպրոցի մասին, բայց երբևէ չէին եղել, տեսնելով այս ամենը, թե տնօրինի ոգևորությունը, թե երեխաների այս տրամադրվածությունը, իհարկե շատ ոգևորեց մեզ, չգիտեմ ինչպիսի ծրագրեր հետագայում կլինեն, բայց անձամբ ես որպես կանաչ առահետի ղեկավար մտածում եմ շարունակել, այսինքն սկսել համագործակցություն այս դպրոցի հետ, եթե ոչ մեծ ծրագրեր, դուք գիտեք, որ ծրագրերը միշտ չէ, որ մեր ցանկությունները համընկնում են մեր հնարավորությունների հետ, բայց գոնե գյուղատնտեսական հարցերով կարող ենք աջակցել, ասենք տրամադրել տնկիններ, բանջարեղենի սերմեր, պարարտանյութեր, օրգանական գյուղատնտեսական գործիքներ, մի խոսքով կփորձենք համագործակցել։ Դպրոցի հայրենագիտական խմբի երեխաներն են ներկայացրեցին գյուղի առօրյան և կյանքը, գյուղացու ստեղծած բերքն ու բարիքը, իսկ հյուրերը համտեսեցին երեխաների ձեռքով պատրաստած հայկական լավաշն ու ուտելիքները։ Դպրոցի տնօրեն Գևորգ Մուկոյանի խոսքերով այս ամենը նպատակ ունի գյուղում ապրող երեխային կապել գյուղի հետ, նա նաև նպատակ ունի դպրոցը դարձնելու ագրոդպրոցի։ Գյուղական դպրոց, այսպես կարելի ասել, դե բնականաբար ագրոթեքումով, այսինքն գյուղում ապրող և գյուղի դպրոց հաճախող երեխան կապվի հողի հետ, հողմշակելու կուլտուրա սովորի, կարողանա իր հոր վարած տնտեսությունը
հետագայում ավելի ծաղկեցնի, ավելի մեծացնի և հետ մնա անմիտ մոլուցքից Երևան գնալու, մի փոր հացի համար Երևանի երկնահարկներում ապրելու, իր հորտան դուռը փակելու, իր պապի գերեզմանը մոռանալու, հորտ ընկած ծառը ուրանալու, տհաճ և ոչ հայեցի մոլուցքից. Դրա համար անհրաժեշտ է, որ փոքրուց երեխայի մեջ սերմանել հողի հետ կապը, բնության հետ կապը, և ոչ միայն սերմանել, այլ նաև ապացուցել համապատասխան գիտելիքներ փոխանցել, և ապացուցել, որ եթե ճիշտ վարում ես գյուղատնտեսություն, ճիշտ զբաղվում ես հողով, կարողանում ես ոչ միայն գոյատևել, ինչի չէ նաև գյուղում մնալ, զարգանալ, շնասնել քո հայրական տունը, շնասնել գյուղը, և դրանով իսկ մեր մարզերը այսօրվա վիճակի ձեռք բերել, այսինքն այն որ հոսքը գնում է դեպի քաղաք, կարողանանք հենց դպրոցից կանխել, հենց դպրոցից սերմանել հայրական տան և հայրական գյուղի, հայրական օջախի և առհասարակ հայրենիքի գաղափարը։ Բավականին աշխատանք արված է, դուք տեսաք, մենք ունենք 2 հեկտար այգի, մենք ունենք այնքան ծիրանեն ու ծառ, ինչքան աշակերտ ունենք, մենք մշակում ենք նաև այգիներում մշակաբույսեր, այլ մշակաբույսեր, բանջարնության բույսեր, մեր մշակած, մեր ասելով ես ի նկատի ունեմ երեխաները, ծնողները, ուսուցիչները, բոլորս միասին զբաղվում ենք բանջարաբուսնային կուլտուրաների մշակությամբ, և մեր մշակած արտադրանքը հենց մեր ճաշարանում մենք ինքներս օգտագործում ենք շատ բաներ պահեստավորելով ձմռան համար, և պատկերացրեք ինքան հաճելի է, ինքան համով է հենց մեր մշակածը, ինքներս ստեղծենք մեր շնչած թթվածինը և մեր սպառած սնունդը, սա մեր կարգախոսերից մեկն է, որ ցանկացած երեխա տարբեր առիթներով օգտագործում և հենց էլ անունը ոչ միայն օգտագործում է։ Տպավորություններն այնքան մեծ էին, որ կանաչ արահետ կազմակերպությունը նպատակ ունի մոտ ապագայում համագործակցելու կրթօջախի հետ, տրամադրելով սերմեր և պարարտանյութեր։